Էդմոն Մարուկյանը ծնվել է 1981 թվականին Վանաձոր քաղաքում։ 2002 թվականին ավարտել է Մոսկվայի կոմերցիայի և իրավունքի ինստիտուտի իրավագիտության բաժինը, ստանալով իրավագիտության բակալավրի աստիճան։ 2006 թվականին ավարտել է Վարշավայի մարդու իրավունքների բարձրագույն դասընթացը և ստացել մարդու իրավունքների և շահերի պաշտպանության մասնագետի որակավորում։ 2007 թվականին ավարտել է Հայաստանի Հանրապետության կառավարման պետական ակադեմիայի մագիստրատուրան և ստացել իրավագիտության մագիստրոսի աստիճան, պաշտպանելով մարդու իրավունքների պաշտպանության ազգային և միջազգային մեխանիզմները թեմայով ատենախոսություն։ 2010 թվականին ավարտել է ԱՄՆ Մինեսոտայի համալսարանի իրավաբանական դպրոցը և ստացել մարդու իրավունքների և միջազգային իրավունքի մագիստրոսի աստիճան։ 1999-ից 2001 թվականներին ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ 2001 թվականից ակտիվորեն ներգրավված է եղել իրավապաշտպան գործունեության մեջ։ Հանդիսանում է մի շարք հասարակական կազմակերպությունների հիմնադիր անդամ, անդամակցում է բազմաթիվ միջազգային իրավապաշտպան ցանցերի։ 2002-2004 թվականներին Media Group լրատվական հասարակական կազմակերպության իրավաբանական բաժնի ղեկավար, 2005-2006 թվականներին Հայաստանի Հանրապետության ոստիկանության ձերբակալված անձանց պահելու վայրերում վերահսկողություն իրականացնող հասարակական դիտորդական խմբի անդամ, 2005-2012 թվականներին Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության քրեակատարողական հիմնարկներում և մարմիններում հասարակական վերահսկողություն իրականացնող դիտորդական խմբի անդամ, 2007-ից 8 թվականներին դասախոս Վանաձորի պետական մանկավարժական ինստիտուտի փիլիսոփայության և քաղաքագիտության ամբիոնում, 2008 թվականից Հայաստանի Հանրապետության փաստաբանների պալատի անդամ, փաստաբան, 2010 թվականին գործընկերների հետ հիմնադրել է ռազմավարական դատավարությունների կենտրոն իրավապաշտպան հասարակական կազմակերպությունը, որն ի թիվս բազմաթիվ այլ կարևոր գործերի, մարդու իրավունքների եվրոպական դատարան է ներկայացրել հայ գերու գործնդեմ Ադրբեջանի Հանրապետության։ 2012 թվականներին Human Rights Watch միջազգային իրավապաշտպան կազմակերպություն ազգային փորձագետ, 2012 թվականին Վանաձոր քաղաքի թիվ 30 ընտրատարածքից մեծամասնական ընտրակարգով ընտրվել է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր, Պարլամենտ մոնիթորինգի հետազոտության արդյունքներով ճանաչվել է Հայաստանի Հանրապետության ԱԺ 5-րդ գումարման մեծամասնական ընտրակարգով ընտրված ամենաակտիվ պատգամավորը, 2015 թվականին հիմնադրել է Լուսավոր Հայաստան ուսակցությունը, որի խորհրդի նախագահն է, 2017 թվականին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ընտրություններում գլխավորել է ԵԼՔ ուսակցությունների դաշինքի համամասնական ցուցակը և ընտրվել Հայաստանի Հանրապետության 6-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պետական, իրավական և մարդու իրավունքների պաշտպանության հարցերի մշտական հանձնաժողովի անդամ, ամուսնացած է, ունի 2 որդի։